ես չգիտեմ ով ինչ ա գրել, ով ինչ ա ասում։ Որևէ անգամ, որևէ մեկին ես նման բան չեմ ասել և չեմ էլ ասելու, քանի որ ես չեմ պատրաստվում դուրս գալ հանրապետական կուսակցությունից։ Ես չգիտեմ թե դուրերով է տարածվում։ Եվ ինչ եք կարծում, հնարավոր է այնպիսի մի իրավիճակ ստեղծվի, որ հանրապետական նոր այսօր մեծամասնություն ունի խորհրդարանում ի վերջո արդյունքում դառնա փոքրամասնություն, բոլորը լքեն այս խմբակցությունը։ Ну я ճիշտ ասած ուրիշների փոխարեն չեմ կարող պատասխանել։ Ես իմ փոխարեն կարող եմ ասել, որ ես դուրս չեմ գալու։ Ես մի քանի օր առաջ եղել է հարցերին պատասխանել եմ, որ ես դուրս չեմ գալու հանրապետական կուսակցությունից եւ խմբակցությունից։ Նույնիսկ եթե փոքրամասնություն դառնա հանրապետական խմբակցությունը։ Կարծում եմ, այդտեղ շատերը ճանաչում են 10 տարին գործնական շնորհիվ։ Ես նման մարդ չեմ, որ լավ ժամանակներում կողքները լինեմ, վատ ժամանակներում դուրս գան։ Իսկ ինչպես է գնահատում ձեր գործընկերների այդ քայլը դուրս գալու։ Նրանք այդ վատ ժամանակներից ուսապողներն են, օգտվողներն են, գերակրատաշտից հետո արդեն լքողները դրանք։ Ճիշտ ասած, ուրիշի փոխարեն ես չեմ կարող մեկնաբանություն անել։ Ձեր վատ ժամանակների ժամանակ հանրապետական ձեր կողքին չէ կարծես։ Այսինքն վատ ժամանակներ ինչ է նկատում։ Ուրեմն Կիլիկյան, դա տնտեսական գործնություն է, պատգամավոր դա քաղաքական գործնություն է, կարծում մեկը մյուսի հետ կապ չունի։ Եվ ես միշտ ասել եմ և նույն համոզմունքին եմ, որ երբեք ես պատգամավոր չեմ եկել դառնամ, որ բիզնես պահեմ, որ շատ շատերի մասին նման լուրեր են, ավարտեմ նորելի, լուրեր են պտտվում։ Ես եկել եմ պատգամավոր, որպեսզի կարողանամ իմ երկրին որևէ հարցով օգուտ տալ, որը որ կարծում եմ դուք ինձ իմ աշխատանքները տեսնելով համոզված կլինեք, որ 10 տարիների ընթացքում ես հանուն դրա եմ աշխատել։ Պարոն Հակոբյան, Նիկոլ Փաշինյանը հորդորեց, որպեսի նրանք, ովքեր հարկերը չեն վճարել, գան հարկային դաշտ, նույնիսկ նախկինում չկատարված վճարումները կատարեն և բանը չհասցնեն նրան, որ ազգային անվտանգության ծառայությունը միջամտի։ Դուք այս առումով մտավախություններ չունեք, ամբողջովին մաքուր դաշտում եք աշխատել, թե ունեք չկատարած պարտավորություններ։ Ճիշտ ասած, ես լսել եմ պարոն վարչապետի հորդորը։ Մեր արտադրանքները Կիլիկյա գարաժի գործարանում բոլորը դրոշմապիտակավորվում, նոր դուրս են գալիս։ Դուք ինքներդ խանութներում տեսեք, առանց դրոշմապիտակավորված մեր արտադրանքից եթե կա, ասեք, եթե չկա, ուրեմն նշանակում է դա հնարավոր չի, որ ստվերային լինի։ Իսկ ինչ կարծիք եք այն մասին, որ բիզնեսմենն այլևս կառավարության փոխվարչապետի այդ մասին ասել, որ բիզնեսմենն այլևս չպետք է մտնի ազգային ժողովուրդ։ Ну ճիշտ ասած, ես համամիտ չեմ այդ կարծիքի հետ, ինչի համար։ Կոնկրետ ես իմ մասին եմ ասում, ես ինքս ինձանով եմ այդ հարցը նայում։ Ես 10 տարի եղել եմ պատգամավոր, որը զբաղվել է բիզնեսով, եւ շատ մեծ օգուտներ եմ տվել մեր տնտեսությանը օրենքների ընդունման հարցում։ Եվ կարծում եմ, որ փորձարու մարդիկ, ովքեր գալիս են ազգային ժողով, ոչ թե իրեն շահը պահելու, այլ երկրի շահը պաշտպանելու համար, այդ կարգի մարդիկ պարտադիր պետք է լինեն և ազգային ժողովում, և կառավարությունում։ Հակառակ դեպքում անփորձ մարդը չի կարող այնպիսի օրենքներ մշակել, որ տնտեսվարողի համար ընդունելի լինի նորմալ աշխատելու համար։ Դուք հնարավոր համարում եք, որ կառավարությունը գտնի ճանապարհներ, որպեսզի արտահայտությունները ժամանակ այնպես անի, որպեսզի դուք, օրինակ, Սամվել Ալեքսյանը, բիզնեսմենները չմտնեն ազգային ժողովի պատճառով, որ բիզնեսմենը չպետք է մտնեն։ Ու ճիշտ ասած, ասեմ ձեզ, հիմիկվա այս խոսակցությունները, որ կան, եթե եղավ մեծամասնական համակարգ, նաև ես անպայման մասնակցելու եմ, որովհետև ես ներկայացնում եմ Տաուշի մարզը։ Կարող եք յուրաքանչյուրը ձեզ անել մեծամասնական համակարգ։ Ավարտեմ նոր, մեծամասնական։ Կարող եք յուրաքանչյուրը գնալ Տաուշի մարզ և հարցնել, թե ես ոնց եմ աշխատել իրենց հետ։ Ես պարզ ճակատով դա հայտարարում եմ, որովհետև ես որևէ անգամ, որևէ մեկի հետ վատ չեմ վերաբերվել և միշտ իրենց կողքին եմ եղել։ Եվ ես կարծում եմ, որ
յուրաքանչյուր տարածք իր պատգամավորը պետք է ունենա, դա լինի մեծամասնական, թե ընտրական հանուն են ցկետը, նույնիսկ ռեյտինգային են հանակը։ Ես իմ կարծիքն եմ ասում, հանուն մի րոպե, մի հարցի չէ, հանելը դեռ հարց է, հանում են, երբ որ քննարկվի կհանեն, նոր այդ դեպքում ես չեմ մասնակցի որևէ ցուցակով, կուսակցության չեմ գնա, դառնա պատգամավոր։ Դուք Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպանը ներկա եղա՞լ եք, որտեղ գործերան դինեմ։ Ոչ, ինձ չեն հրավիրել։ Հակոբյան, ազգային անվտանգության ծառայությունը պետ եկամուտների կոմիտեի, նաև պաշտոնյաների գործուն աջակցությամբ հանցավոր սխեմա էր բացահայտել, մասնավորապես թե ինչպես էր ընկերությունը միլիոնավոր դոլարներ գրպաններ պետությունից, դուք որպես գործարար պատգամավոր երբևէ առնչվել եք այդ կոռուպցիոն սխեմա որոշակի նկատի ունեմ, այդ սխեմային ծանոթ եղել եք միջև այս բացահայտումը, ի վերջո երկար տարիներ այդ ոլորտում աշխատում եք։ Ու ճիշտ ասած, խոսքը գնում էր Երևան Սիթիի մասին, ինչքան որ ես գիտեմ, եւ մյուս մի երկու ցանցի մասին էլ։ Չէ, Նորֆոլքի մասին էր, որը Մաքսազերսանբերս զբաղվում է։ Ճիշտ ասած, ես իրենց հետ չեմ շփվել, աշխատանք չեմ աշխատել, աշխատանքի առումով չգիտեմ տեղը չեմ։ Իսկ ինչ վերաբերվում է ձեր գործընկերոջ ընտանիքին պատկանող Երևան Սիթին, որտեղ այժմ ի դեպ ստուգումներ է հենց ազգային անվտանգության ծառայության։ Իսկ ինչ վերաբերվում է Երևան Սիթի գործնալությանը, որ այսօր ստուգում է կատարում, ես կարող եմ Կիլիկիա գարեջրի գործարան և Սիթի հարաբերություններում ասեմ, որ մենք աշխատել ենք 100%-ով հաստատխտային։ Պարոն Հակոբյան, եւ նաեւ ասացիք չեք պատրաստվում ՀՀԿ-ից դուրս գալու, այդ քննում իչքանով եք համամիտ ՀՀԿ-ի քաղաքականության հետ, օրինակ արտահերտ ընտրությունների գնալու մասով դուք ինչ կարծիք ունեք։ Ճիշտ ասած, ես կարծում եմ, որ կարիքը չկա արտահերտ ընտրությունների գնալ, իմ կարծիքը դա է, քանի որ եթե ես զգամ, որ կառավարության ծրագրերը, կառավարության հարցերը գալիս են ազգային ժողով եւ չեն ընդունվում, այդ դեպքում ես ինքս կարաչարկեմ լուծարել ազգային ժողովը, ինքս կարաչարկեմ, բայց քանի որ ես կարծում եմ եւ իմ գործընկերների հետ զրուցել եմ, մենք քննարկել ենք, կարծում եմ, որ որևէ ազգային ժողովը որևէ խոչընդոտ չի առաջացնի կառավարությանը, եթե այնտեղ մի քանի կետեր ասվելը, չեմ ուզում կրկնեմ, այդ երկրի անվտանգության հետ կապված հարցեր եթե չկան, մյուս հարցերում կարծում եմ, որ համենայն դեպս ես կողմ եմ լինելու ցանկացած ներկայացրած կառավարության ծրագրերին, որովհետև վախենում են անցողիկ նույնիսկ չհավաքեն նոր արտահերտ ընտրություններում։ Իսկ դուք ինչու եք մտածում, որ ՀՀԿ-ում բոլորը ուզում են, որ երկրի վիճակը վատանա։ Ցանկացած մարդ, ցանկացած հայ մարդ, ես կարծում եմ, որ ուզում է, որ Հայաստանը առաջ գնա, զարգանա, բարգավաճի։ Իսկ եթե ուզում ես, անպայման պետք է քու չափով նպաստես, եթե երկիրը առաջ գնաց, դա եւ ՀՀԿ-ի համար է լավ, եւ մեր բոլորի համար։ Այս բանին ինչ է կարծում, ՀՀԿ-ն կկարողանա անցողիկ շեմ հավաքել արտահերտ ընտրություններ, եթե աշնանը կատարվի։ Ճիշտ ասած, ես այդ հարցին չեմ կարող պատասխանել, որտեվ եթե իրոք կատարվեն աշնանը ընտրություններ, դա երևի թե մի 4-5 ամիս, 6 ամիս ժամանակ կա, իսկ 6 ամիս հետո ինչ իրավիճակ կլինի երկրում, այսօր ես չեմ կարող կանխագուշակել։ Իսկ ԱԶ-ի ուշադրության մեծացումը, բիզնեսների համբերձ ես չի մտահոգում հնարավոր վճարը։ Ես ճիշտ ասած այդ հարցին նոր պատասխանեցի, նորից ասում եմ, որ ոչ։ Ինչու՞։ Որտեղ մենք աշխատում ենք 100% օրենքի սահմանները։ Օրինակ Երևան Սիթի նոր զոհ սուպերմարկետների հետ կապված պարզվեց, իրենք ընդհանրապես 5% հարկ են վճարել տնտեսվարողի, ոչ թե ավելացված արժեքի հարկով 20%, այլ ընդհանրապես 5%, եւ այսպիսի ռիսկեր դուք օրինակ լսել եք։ Ու ճիշտ ասած ես կարդացել եմ դա, ինձ համար դա անհասկանալի է, որտեղ օրենքով նման բան չի կարող լինել, որ եթե կազմակերպությունը աշխատում է կամ ավելացած արժեքի հարկով, կամ շրջանառության հարկով, եթե շրջարկով է աշխատում, այնտեղ կա փաստաթղթավորվածը 1.5%, ոչ փաստաթղթայինը 5% հարկի մասին է խոսքը, նրանք ավելացած արժեքի հարկ չեն տալի։ Ես ուղղակի մանրամասներ չգիտեմ, ես մայր այսպես կարող ենք ասել, նախորդ իշխանությունը, ճիշտ ասած ես բիզնեսին շատ մոտ կանգնած մարդ,
ինչքան էլ պայմանավորվածություն ես իմ վրա եմ վերցնում ունենամ, երբեք ես նման բան չեմ անի, որտեղ օրենքը դա թույլ չի տալի, ոնց կարող ես պայմանավորվածությունը օրենք խախտել։ Ես չգիտեմ, ճիշտ ասած չեմ կարող այդ հարցին հստակ պատասխանել, որտեղ նյութերը եթե ես տեսնեմ, կարող եմ հստակ պատասխանել։ Ձեր ընկերությունը այդպեսի բանավոր պայմանավորվածություններ նախորդ իշխանությունների հետ որևէ հարցում չեն ունեցել։ Ուրեմն երբեք ես բիզնեսով սկսել եմ զբաղվել դերևս նախորդ դարում, երբ որ կոոպերատիվ շարժումներ սկսվել, երբեք ես որևէ իշխանության ներկայացուցիչի հետ կամ կառավարության հետ չեմ գործակցել անօրինական աշխատելու համար։ Պարոն Հակոբյան, համապատասխան օրենքը թույլ չի տալիս, որ պատգամավորը բիզնեսով զբաղվի, դուք ինչպես եք զբաղվում։ Ուրեմն ես 10 տարի, որ եղել եմ պատգամավոր, իմ բաժնի մասերը հավատարմագրման կառավարման եմ տվել, հիմա էլ նույն բանը կատարել եմ, նորեկել եմ ազգային ժողով, այսինքն դա օրենքի պահանջն է, եւ ես օրենք սիրող մարդ եմ եւ օրենքը միշտ պահպանում եմ։ Գիտեք, ես չգիտեմ, եթե դուք իմ 10 տարի անցած ճանապարհը ուսումնասիրեք, նման հարցին չեք տա, որտեվ երբեք ես իմ անձնական շահը ազգային ժողովում չեմ ներկայացրել, երբեք, եւ չեմ էլ ներկայացնել։ Ուրեմն ինձ համար գոյություն ունի երկրի շահ։ Երկրի շահ ինձ համար ամեն ինչից վեր է, քանի որ եթե երկիրը շահ ունի, այդ շահից օգտվում են եւ ես, եւ դուք, եւ բոլորը։ Ես այդպես եմ գնում։ Երկրի շահին հակասում եմ, որ օլիգարխը մտնի ազգային ժողով, ես բավի օրենքի գործընկեր։ Օլիգարխ ասելով ի՞նչ եք ասում, հասկանում եմ։ Ձեր տաճարը ինձ եւ քաղաքական ես ճիշտ ասած ես ձեզ ասեմ, օլիգարխ այդպես չեմ հասկանում, օլիգարխ ես հասկանում եմ, որ ինչ-որ պետական պաշտոնյաների ոնց ասեմ, տանիքի ներքո են աշխատում, ես նման մարդ չեմ եղել եւ չեմ էլ լինելու, այսինքն ես ինձ օլիգարխ չեմ համարում, ես ինձ համարում եմ գործարար, գործարարությամբ զբաղված մարդ, որը որ ամբողջ կյանքում, ես ասացի նախորդ հանրապետությունում կոմունիստների ժամանակ, երբ որ շարժումը սկսվել, ես այն ժամանակ էլ նույն ոճով եմ աշխատել եւ նույնը շարունակում եմ։ Հիմա եթե նման որոշում կկայացվի, որ փորձառու մարդը, ես չեմ ուզում առանձնացնել բիզնեսմենը, ինձ համար կարող է փորձառու մարդ լինես, բիզնեսմեն չլինես, չնայած քիչ հավանական է դա, այդ մարդիկ պետք է լինեն, նաև այդ մարդիկ պետք է լինեն ազգային ժողով։ Ահա, երբ դուք տանից չեք մնում, եւ հարկային դասում նորմալ աշխատում եք, ինչ ես ասում եք, ամենից թախածտով, օրենքով, նորմալ։ Այդ դեպքում որտարը պիտի զբաղվի գործարարությամբ, ի՞նչ գործ ունեք դուք օրենքի մասին։ Ես մի քիչ առաջ այդ հարցին պատասխանեցի, որ այսինքն եթե դա գիտեք, հաջողակ բիզնես եք վարում, հարկերը նորմալ վճարում եք, երբ տանից չեք մնում, բայց այսքան ժամանակ որևէ մեկը լսել է, ինչ որ մեկը իմ տանիքն է, թող ասի։ Ինչներ է պետք մանդատը, պատգամավորական մանդատը։ Իմ սիրտը իմ երկրի համար ցավում է, հասկանում եք։ Ձեր ամխելության համար է։ Ոչ, բացարձակ նման հարց չկա։ Ուղղակի դուք մի քիչ ուրիշ ձև եք մտածում, ես ուրիշ ձևի, դա է մեր տարբերությունը։ Դուք միգուցե քիչ եք տեսնում մարդիկ, որոնք իրոք սիրտը ցավում է երկրի համար, դրա համար այդպեսի հարցեր եք տալիս։ Իսկականից իմ սիրտը իմ երկրի համար ցավում է, քանի որ իմ արած լավ բանը երկրի համար դա բոլորինն է, ուրիշի արած լավ բանը երկրի համար դա նաև իմն է։